Արցախի Աստղաշեն գյուղի հարևանությամբ նոր բնակավայր է կառուցվում։ Այստեղ կհաստատվեն Ասկերանի շրջանի օկուպացված ջրաղացներ, Մադաթաշեն, Մոշխմհատ և Սխնախ համայնքների բնակիչները։ Ջրաղացների բոլոր ընտանիքներն այստեղ հաստատվելու ցանկություն ունեն։ Ամեն օր այս մարդիկ պարտաճանաչ աշխատում են գիշեր ու ցերեկ, անում են ամեն ինչ, որ կարողանան շատ կարճ ժամանակում շատ քանակով շատ տներ հանձնեն։ Շինարարությունն իրականացնում է կապավոր ընկերությունը Հայաստան համահայկական հիմնադրամի ֆինանսավորմամբ։ Տեխնիկական հսկողությունն Արցախի քաղաքաշինության նախարարությանն է։ Նախագծով նախատեսված է 211 տուն, առաջին փուլում կկառուցվի 116-ը։ Կատարվում է աշխատանքները 20 բնակարանի վրա, ունենք ևս 12 հիմքեր քանդված, նույնպես աշխատում են այդ հիմքերի վրա, պատերի վրա են աշխատում, ունենք բնակարաններ, որ արդեն ներսի աշխատանքներ են, պատերներ կառուցում։ Կապալարու ընկերությունում նախատեսում են մինչև տարեվերջ 50 տուն կառուցել։ Ասում են, շինանյութի մատակարարման և մեքենամեխանիզմների պակաս ունեն, միայն աշխատուժի կարիք կա։ Մասնագիտության մանկավարժ Նվեր Պետրոսյանը եկել է սեփական տան հիմնակարը դնելու։ Պարտավորված եմ կատարել այդ աշխատանքը և իմ կողմից ճիշտ եմ համարում, որ ամեն մի գյուղացի թեկուզ չնչին չափով, թեկուզ իր ուժերի ներածի չափով մասնակցի այս աշխատանքներին։ Շինարարության երկրորդ փուլում նոր բնակավայրը կունենա համայնքապետարան, բուժկետ, առևտրի ոստիկանական և հրշեջ փրկարարական կետեր, որակի հարցում տեղամասի պատասխանատուն վստահեցնում է։ Որակի հարցում վստահեցնում եմ, կապավոր ընկերությունը ունի երկար տարիների աշխատանքային փորձ, կառուցում ենք տները այնպես, ինչպես կկառուցենք մեզ համար։ Շինարարության ավարտը նախատեսված է 2022-ի վերջին։ Համայնքների ղեկավարները մտածում են մսուրային պահվածքով անասնապահությամբ զբաղվելու մասին, քննարկում են բնակավայրից ոչ հեռու անասնաֆերմա ունենալու տարբերակը։ Նարեկ Սահակյան, Արտավազ Գրիգորյան, Լուրեր, Արցախ։